Այդաթորի հրատարակչական բաժինը լույս է ընծայել ճարտարապետ և շինարարական արվեստի պատմաբան, գրքի ձևավորման ճանաչված վարպետ Լիպարիտ Սադոյանի հայոց գրերին նվիրված ուսումնասիրությունը։ Հեղինակն ուսումնասիրել է Մեսրոպյան տարրերի պատկերների կազմությունը, փորձելով ճանաչել հանճարեղ գրաստեղծի, Մաշտոցի տարանշանները կազմելու և հնչյունները պատկերավորելու սկզբունքները։ Թե աշխատանքային փորձը և թե նրա մասնագիտական կարողությունները կարողացել են օգնել իրեն, որպեսզի նա այս մասում առանձնահատուկ կերպով ուշադրության և քննության նյութ դարձնի Մեսրոպ Մաշտոցի ստեղծած գրապատկերները, նրանց այսպես ասած նոր բովանդակություն հաղորդելու, նոր բարձրունքի բարձրացնելու։ Քանի որ ինքը Լիպարիտ Սադոյան նաև տարատեսակների ստեղծող է, ցույց է տալիս, թե ինչ հետաքրքիր մոտեցումներով դեռևս 5-րդ դարի սկզբին Մեսրոպ Մաշտոցը կարողացել է այդ հանճարեղ մոտեցումը ցույց տալ և ստեղծել մի կատարյալ այբուբեն, որը բավականին ճկուն է որպես գծապատկեր։ Շատ ուսումնասիրողների պես Սադոյանն էլ է մերժում Մեսրոպյան գրապատկերների ծագումը համեմատությունների միջոցով վերլուծելու եղանակը։ Հայ գրերը կատարյալ են թե հնչյունների, թե նրանց տրված պատկերների առումով։ Դա նշանակում է գրաստեղծը լիակատար սահմանելով հայոց զարգացած բանավոր լեզվի բարդ հնչյունների համակարգը նույնքան կատարյալ պատկերավորել է, ստեղծելով նորը, տարբերը, ինքնուրույնը։ Մեսրոպաստեղծ հայոց գծապատկերների կազմության սկզբունքները աշխատության հրատարակությունը երկու մասից է բաղկացած։ Առաջինում հեղինակը մանրամասնորեն անդրադարձել է Մեսրոպ Մաշտոցի կյանքին ու գործին, թերևս բոլորին հայտնի պատմությունները ներկայացնելով ուրույն հայացքով ու մոտեցմամբ։ Երկրորդ մասում հեղինակը մասնագիտական ուսումնասիրությունների և վերլուծությունների միջոցով քննում է տարրերի գծապատկերները։ Այս մասը խիստ մասնագիտական է, հեղինակը հայոց այբուբենին մոտեցել է որպես ճարտարապետ։ Նաև իր մասնագիտության մեջ որպես հայ ճարտարապետության լավագույն գիտակ, գծապատների միշտողային, այսպես ասած, հեռավորությունները կամ ասենք եկեղեցում աչքին գնող հատվածներում արձանագրություններ զետեղել է, միատող, երկտող, բազմատողանի, այսպես ասած, արձանագրություններ կազմելը։ Լիպարիտ Սադոյանը դիտարկել ու քննել է հիմնականում վիմագիր արձանագրություններում կիրառված տառապատկերների կազմությունը։ Մեր հնագույն փորագիր արձանագրություններում գրերի սկզբնանկարներն են հավաստի աղբյուրը, հնարավորինս մոտ Մաշտոցյան ժամանակներին, որոնցից մեզ ձեռագրեր չեն հասել։ Այս աշխատությունն անավարտ է մնացել։ Ուսումնասիրողը չի հասցրել գրել երրորդ եզրափակիչ մասը։ Գիտնականի մահվանից տարիներ անց այս ուսումնասիրությունը ընտանիքն է գտել արխիվից և հանձնել Մայրաթորի հրատարակչությանը։ Նմանատիպ անտիպ աշխատությունները կարող են նոր մոտեցումներ, նոր տեսակետներ ի հայտ բերել կամ նոր լույս բերել այլևս մինչև մեր օրը հայտնի իրողություններին։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։